Ինչպես է քաղաքակրթության զարգացումը անդրադառնում մարդու վրա, քաղաքականությունն ինչ ազդեցություն ունի անհատի վրա, ինչպիսին է կայսրության փլատակների տակ մնացած մարդու ճակատագիրը, ընդհանրապես ինչու է քաղաքական, տնտեսական, սոցիալական բուրըն տեղաշարժերի մեջ տրոհվում, կորցնում ինքնությունը, ոչնչանում անհատը, և ով է մարդն առանց հատկությունների։ Այս հարցերը լայնորեն քննարկվում են 20-րդ դարի արևմտյան գրականության մեջ և մասնավորապես գերմանական, ավստրիական, մոդեռնիստական վիպագրության մեջ, ու հատկապես հայտնի գրող ավստրիացի Ռոբերտ Մուզիլի «Մարդն առանց հատկությունների» կոթողային ու անավարտ ստեղծագործության մեջ։ Եվ այս հարցերի շուրջ զրուցելու ենք այս վեպի ու նաև գերմանական ու ավստրիական գրականության թարգմանիչ, բանաստեղծ գրականագետ Աշոտ Ալեքսանյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Ալեքսանյան, ուրախ եմ ձեզ ողջունել։ Ինչպե՞ս։ Շնորհավորում եմ այս կոթողային հատորի վերջապես լույս ընծայման առիթով, ասում եմ վերջապես, որովհետև Մուզիլի ստեղծագործության ուսումնասիրությամբ, թարգմանությամբ երկար տարիներ զբաղվում եք, և մասնավորապես օրինակ 2005 թվականին ձեր թարգմանությամբ լույս է տեսել «Ճշգրտություն և հոգի» վերնագրով այս հատորը, որտեղ նաև «Մարդն առանց հատկությունների» վեպից որոշ հատվածներ կային։ Փաստորեն 12 տարի պահանջվեց, մինչև ավարտին հասցվի։ Սա պատահական չի, որովհետև գիտենք, որ Ռոբերտ Մուզիլն էլ 20 տարի է գրել վեպը և վերջո ավարտի չի հասցրել։ Ինչու այսքան երկար տևեց այս աշխատանքը։ Շնորհակալություն։ Դեռ այնպես մի ստեղծագործություններ, որ ինչպես որ մեկ շնչով չէր գրված, նույնպես եւ երևի մեկ շնչով հնարավոր չէր թարգմանել, որովհետեւ գրողին հուզած են մտահոգությունները, խնդիրները, որ ինքը բարձրացնում է վեպում, նաեւ փոխանցում են նաեւ թարգմանիչին, եթե իհարկե թարգմանիչը միայն մեխանիկական աշխատանք չի կատարում եւ ուզում են նաեւ ուսումնասիրել, ինչ գրականություն կա եւ ինչպես են մեկնաբանվում։ Այսինքն Մուզիլի մեկնաբանական փորձերը ընդամենը մի մոտ 200-ից ավելի հատորներ եմ ընթերցել, մենագրություններ նրա մասին տարբեր լեզուներով և նաև թարգմանությունները Մուզիլի այլ լեզուներով, որպեսզի փորձեմ գոնե մոտենալ, այսինքն Մուզիլին։ Երկրորդ խնդիրը նաև հայերենի բառապաշարի հարմարեցումն էր, լավ իմաստով հարմարեցումը, Մուզիլի այսպես կոչած վերացարկումների հայերեն փոխադրությանը և համարժեքներ գտնելուն, որը շատ դժվար աշխատանք էր, այսինքն եզրաբանության, տերմինաբանության խնդիրներ կային, նաև փիլիսոփայական գիտելիքին առնչվող խնդիրներ և նաև սոցիոլոգիա, հոգեբանություն և այլն։ Այդ բոլորը ընդգրկում է Մուզիլի ստեղծագործության մեջ։ Այդ ամեն ինչը ընդգրկված է ստեղծագործության մեջ, որովհետև սա սկիզբ առնելով որպես գրական ստեղծագործություն, միտված է ավելի շատ գրականության միջից փիլիսոփայությունը քաղել, այսպես կոչված, և փորձել այդ ոչ թե փիլիսոփայ, այսինքն գրականությունն է նախորդում, քանի որ փիլիսոփայությանը և ոչ թե փիլիսոփայությունը գրականությանը, դրա համար Մուզիլի այդպեսի խնդիր դրեց գեղարվեստական գրականության ուժով փորձել փիլիսոփայական գաղափարներ շոշափել և այդ գաղափարները տեղայնացնել և հասկանալի դարձնել նաև ընթերցող լայն շրջանակների համար։ Ինչով է էլ հայ մարդուն, մտածող, մտավորական մարդուն, գրականագետին հետաքրքրում Մուզիլը, որ այսքան երկար ժամանակ փաստորեն հատկացրել եք, և նաև գանկեստեղ երևի արդիականության խնդրին, որքանով է պահանջված այս վեպի հրատարակությունը, մասնավորապես էլ չեմ ասում մյուս աշխատանքները։ Պահանջվածության հարցը երկակի ստանդարտների խնդիր է, ոմանց համար պահանջվածությունը մի բան նշանակում, ուրիշների համար ուրիշ, բայց ընդհանրապես ելնում ենք նաև նրանից, որ Մուզիլի տարածման հանգամանքը աշխարհով մեկ, այսօր նաև հուշում եմ ես, որ երևի թե նա շատ ակտուալ վեպ է, արդիական վեպ է, որովհետև շատ դանդաղ սկսվեց Մուզիլի քարոշչությունը աշխարհով մեկ, բայց հիմա բավական լայն ընդգրկում ունի և ամեն տարի երևի աշխարհի տարբեր անկյուններում նոր մուզելագիտական կենտրոններ, ինստիտուտներ, խմբեր են բացվում, հասեխով բանը հասել է մինչև հեռավոր արևելք, արդեն Չինաստան, մինչև Ճապոնիա և այլ տեղեր։ Հայ մեծ գրական խնդիրը գլխավորապես և տեսական և գործնական գիտելիքի առումով շատ հետաքրքիր է հայ ընթերցողի համար և հայ գրականագետի և հայ մտավորականի համար, այսինքն այն փիլիսոփայական դիլեմման, որ կա, փիլիսոփայական չասենք դիլեմման, որ կա, այսինքն ինչ է գրականությունը, դա զգացմունք է, դա
միտք է, թե դրանց խառնուրդ է, այս բոլոր հարցերը մուզելի ստեղծագործության մեջ կան, որն էլ հենց ստեղծագործումը այդ երկու սկիզբների, մտքի և զգացմունքի կամ հույզի շփման ոլորտում, և թե ինչպես է մեկից մյուսը բաղադրվում, այսինքն ինչպես են դրանք հյուսվում իրար ընդհանրապես և նոր ծնունդ է առնում միտքը, որովհետև ըստ Մուզելի ինքն էլ միտքը առանց զգացական սկզբի ընդհանրապես ոչինչ չէ, նա ոչ ճանաչելի է, ոչ էլ օգտակար գիտելիք կարող է լինել, եթե նրա մեջ բացակայում է հուզականության սկիզբը, և նաև այդ հուզականությունն էլ իր չափավոր պիտի լինի, նա պետք է անպայման նրա վրա պետք է իշխանություն ունենա որոշակի մտավոր բանախոհական, ինքը ինչպես ասում է, ռացիոնալիզմի բանախոհական հիմք պիտի ունենա, որպեսզի այդ զգացմունքն էլ նաև դիտարկելի լինի և հաշվարկելի լինի և նաև ազդեցությունը հնարավոր լինի հաշվարկել։ Այո, ակտուալությանը եթե անդրադառնանք, ասացիք, որ այսօր մեծ հետաքրություն է, որը դանդաղ սկսվեց իհարկե, որքանով թեմային, եթե թեմայի մասին խոսենք, թեման առնչվում է ավստրիական, գերմանական կայսրությունների այդ վերջին շրջանին, մինչ առաջին համաշխարհային պատերազմը, և այս առումով գուցե սահմանափակություն տաներ դեպի, այսինքն այսօր, չգիտեմ, այդքան արդիական չներ, գուցե ժամանակավրեպ լինի, ընդհանրապես այս կայսրությունների փլուզման, կայսրությունների քաղաքականության, պատմության այս բուրըն զարգացման տեղաշարժերի մեջ մարդու դերը, այսօր էլի ակտուալ է մնում փաստորեն։ Իհարկե, դա պարզապես ինքը վերցրել է այսպես կոչված գագաթնակետային վիճակ, որտեղ սրված են և զգացումները, քաղաքական կրքերը եռում են, ազգային խնդիրը ջրի երես է բարձրացել նորից, առաջին էջերում է հայտնվել մամուլի և այլ և այն։ Իհարկե, դա կայսրությունների փլուզման մեխանիզմի ուսումնասիրություն է տեսակի մեջ, կարևոր չէ ավստրո-գերմանական, ավստրո-հունգարական է, գերմանական, ռուսական, թե օսմանյան, դարաշրջանի բնորոշ այդ ոգին, իհարկե Մուզելը փորձել է իր երկրի, իր ապրած երկրի օրինակով վերակերտել և աղերսները մյուս կայսությունների կործանումների հետ ակնհայտ են, և նա չի ծանրացել մյուսների վրա, որովհետև մեկի օրինակով արդեն բավական է, որպեսզի մյուսների մասին որոշակի պատկերացումներ տա։ Ավստրո-հունգարական կայսրության կործանման պատմությունն է այստեղ իհարկե նշվում, բայց ավելի շուտ նա քննում է, թե այն խաղաղասիրական խաղարար գործընթացները, որ սկսվել էին դարասկզբին, նույնիսկ դրա համար Նոբելյան մրցանակներ սկսեցին սահմանել և այլ, և բոլորը տարին մեկ, ասենք ամեն մեկը ստանում էր խաղաղության գործում իր ներդրած նպաստի համար մրցանակ, նա քննում է, թե ինչպես այդ բոլոր խաղաղասիրական ձեռնարկումները գերակտիվ վիճակում ի վերջո բերեցին և նախապատրաստեցին առաջին համաշխարհային պատերազմը։ Ճիշտ է, գրքի գործողությունը տեղի ունենում պատերազմի անմիջական նախօրեին 13 թվականից մինչև 14 թվականի կեսերն ընկած ժամանակ հատվածում։ Իսկ այստեղ ներողություն, հակասություն չկա, խաղաղասիրությունը փաստորեն խթանում են, խրախուսում են, բայց պատերազմը այդուհանդերձ գալիս է։ Հենց իր խնդիրն էլ նա է, որ Մուզելը բացատրում էր, որ մարդիկ այն հիմքը, ինչի վրա մարդիկ ուզում էին խարսխել այդ խաղաղասիրական գաղափարները և բացառել դրանով իսկ պատերազմի օդում այսպես ճախրող հեռանկարը, նրանք մարդու էության սխալ մեկնաբանություններից էին սկսել, այսինքն նրանք մարդու մեջ փորձում էին տես այնպիսի երևույթներ և հատկություններ առանձնացնել, որոնք թվում է, թե դրանք հավերժությանը միտված և այս կյանքի վրա, երկրագնդի վրա նոր կյանք ստեղծելու համերաշխության և այլ գաղափարներ էին, բայց Մուզելը փորձեց ցույց տալ, որ նրանք սխալ տեղ էին, իրենց հաշվարկները կատարել, մարդու էությունը ճիշտ չէին հասկանում, ճիշտ չէին մեկնաբանում, գեղեցկացնում էին այսպես կոչված, և այդ հատկանիշները հենց գլուխ բարձրացրեցին և բերեցին այն աղետը բոլոր ժողովուրդների համար, այդ թվում նաև մեր։ Եվ այս դեպքում, բայց ինչ անել, եթե բարին հոգևորը և այլն խաղասիրությունը չխրախուսես, էլ ինչով կարող ես կանխել մեծ աղետները ըստ Մուզելի։ Ըստ Մուզելի, նա ինքը այդ հարցին անմիջական պատասխան իհարկե չի տվել, վերջնական պատասխան ընդհանրապես չի տվել, որովհետև հնարավոր էլ չէ, այսինքն որպեսզի վերջնական պատասխան տաս, պետք է գոնե սկզբի մասին, այսինքն ամեն ինչի ակունքների վերաբերյալ հստակ պատկերացում ունենաս, եթե սկիզբը չգիտես, վերջի մասին խոսելը շատ դժվար է, դրա համար Մուզելը փորձում էր իսկապես մարդու էության հետազոտության փորձ է այս ամբողջ վեպը,
Այսինքն նա ի վերջո հանգում է այն բանին, որ մարդը ինչպիսին պիտի լինի մարդը, որ կարծրացած մարդկային զանգվածները, անհատները, մարդկային ուղեղները, հեղինակությունները քաղաքականության մեջ, տարբեր տեսակի Նապոլեոններ եւ այլ եւ այլն, դրանք իշխանով որ պայմանավորում են պատմության ընթացքը, բայց նաեւ նախանշում են որոշակի հորի հեռանկարներ, որոնք մի օր պայթելու են, այսինքն կարող է մի օր մեկը քաղաքակրթական ինչ-որ մի հզոր շունչ բերի, բայց հեռանկարները հաշվարկված չեն, ինչպես օրինակ Նապոլեոնից հետո կամ ինչպես Ալեքսանդր Մակեդոնացուց հետո եւ այլ եւ այլն, թե ինչ էր նա, ինչ հակառեակցիա է գալու դրան, եւ դրա համար նա գտնում էր, որ մարդիկ, որոնք համապատասխան որոշումներ կատարելու ձիրքով են օժտված կամ հասնում են այդ դրան, նրանք պետք է միջի չափավորեն իրենց կարողությունները եւ փորձեն ավելի մի քիչ հարմարվողականություն հանդես բերել եւ հասարակության համար ավելի օգտակար կարող են լինել նրանք, եթե փորձեն ավելի լայն, այսպես կոչված դեմոկրատական շրջանակներում գործել։ Բայց նա հասկացած դեմոկրատիան ժողովրդավարություն նույնպես մի քիչ ուրիշ էր, քան որ մենք ենք հասկանում, որովհետեւ ինքը ինչպես որ մարդու էությունն էր բախարակում, ձախքում, նույնպես եւ այդ դեմոկրատիայի ժամանակին այս ըմբռնման փորձերն էր նա ցույց էր տալիս պարզապես այն թերիները, որոնք կան այդ ամբողջ մարդու ներաշխարհում եւ մանավանդ կառավարման ոլորտում։ Եվ պատահական չէ, որ վեպի մեջ նա իհարկե նա շատ ծանր քննադատություն է բանեցնում, ինչպես տվյալ երկրների հասարակապետական կառուցվածքի տնօրենների, տնօրինողներին, այնպես էլ նաև հասարակությանը, որը փաստորեն մի այնպիսի օտարված է այդ իշխանության բոլոր լծակներից, եւ այդ օտարվածությունը, այդ զանգվածի օտարվածությունը նաեւ համարում է մարդուհիության բնորոշ հատկանիշներից մեկը, եւ հեղինակությունների պաշտամունքը եւս այդ թերություններից մեկն է, որի ի վերջո բերում է այդ զանգվածները կարողանում են իրենց թշնամի, իրենց հակառակորդ ինչ-որ ուժերի բերել իրենց և դնել իրենց որպես իրենց քաղաքական կամ հոգևոր ղեկավարություն, և հոգևոր դաշտը, և քաղաքական դաշտը, և տնտեսական դաշտը, այդ բոլորը իրար հետ փոխառանջությունների մեջ մարդը կորչում է։ Այսինքն խոշոր անհատները վտանգավոր են ամեն դեպքում հասարակության համար։ Հա, նրանք որովհետեւ դրանք խզում է առաջանում հակազդեցություն, որովհետեւ ֆետիշացվում են զանգվածների կողմից։ Զանգվածը ինքը չի կարող ինքը ներկայացնել, նա կերպարանում է առանձին անհատների միջոցով, կարելի ասել կուսակցությունների հետ, կարելի ասել, բայց ամեն դեպքում զանգվածը ինքը, որպեսզի ինքը այսպես կոչված ինքնա դրսևորվի, նա փնտրում է ինչ որ իր համար օրինակներ, նա փնտրում է իր համար ինչ որ նշանակալի դեմքեր, որոնց հետ ինքը իրեն նույնականացնում է, բայց այդ նույնականացվածը ընդամենը անհատ է, եւ նա ունի շատ կարծր դիրքորոշումներ, սահմանափակ գիտելիքներ եւ գործողությունների դաշտը, եւս շատ նեղ է նրա համար։ Հետո սկսում է խմբակային շահերի ծառայել, հետո ավելի նեղացնում է շրջապատը, ի վերջո դառնում է ուզուրպատոր, այսպես կոչված։ Բայց ի՞նչ անել այդ դեպքում, ի վերջո մարդուն պետք է ինչ-որ օրինակներ, իդեալական կատարելության եւ այլն, մարդը պետք է ձգտի ինչ-որ մի բան։ Այո, նա դրա համար իր գլխավոր խնդիրը, Մուզիլի գլխավոր խնդիրը մարդու վերակրթության պահանջն է, այսինքն նաեւ այն կրթական համակարգերը, գովաբանյալ եւ այլ եւ այլն, եվրոպական, այսօր կարող է բոլոնյան եւ այլը, դրանք այդ բոլորը պայմանականություններ են։ Դրանք մարդու վերակրթության խնդիրն ըստ Մուզիլի պետք է դրվի ուրիշ հիմքերի վրա, բարոյական ուրիշ գաղափարների վրա, բոլորովին իր նախանշած ինքը նույնիսկ փոքրիկ դասագրքեր եւ այդպես դաշումներ էր անում, թե ինչպես պետք է մարդը ընդհանրապես կրթվի, եւ մեծամոլությունը, մեծամտությունը, գոռոզությունը եւ այլ եւ այլ մարդկային այդ բոլոր հատկանիշները, նա չի համարում ի սկզբանե դրված հատկանիշներ, դրանք կրթության միջոցով են, դրանք նախանձը, նմանակումը մեծերին, այսպես կոչված կեղծ մեծերին, իհարկե այդ ամեն ինչը, որ դպրոցներում ուսուցանվում է, ուսուցվում է, մարդկանց մեջ առաջ բերում նրանց նմանվելու ձգտում, եւ այդ ձգտումնի հասնելու ճանապարհները, եթե ուսումնասիրում են պատմական ազնվորությունը եւ այլը, այնտեղ շատ խութեր ունի եւ շատ բացասական նույնիսկ հատկանիշներ, որոնց մարդիկ ձգտում են ընդօրինակել,
Եվ դրա համար այդ կրթության հարցում ընդհանրապես պատմության, մարդկության պատմության, տվյալ ազգի պատմության ուսումնասիրության համար նա գտնում է, որ այդպիսի օրինակներով կրթելը, որոնք հասնում են ինչ-որ հաջողությունների, երբեմն հակառակ, որոնք հակացուցված են իրենց, չի կարելի այդպես կրթել։ Մարդկանց պետք է կրթել իր համակերպության, իր հասարակական, ինչ ասեմ, իր հասարակական համակեցության նորմերի շրջանակներում օգտակար լինելու համար եւ չփորձել բարձր այսպես Օսկարյան Օսկարի մրցանակներ հանձնելու եւ մրցակցություն դաստիարակել էլի։ Այդ ամենը չկարելի է անել ըստ նրա այլ մրցակցություններ, բայց դա պիտի լինի անշահախնդիր, եւ որ ամեն ինչ շահի վրա է դրված, այդտեղ ամեն ինչ կորում է։ Դա եմ ուզի հիմնական կրթության։ Մինչ այդ ամբողջ մշակույթը, կրոնական համակարգերը, գրականությունը այլ բան են սովորեցնում, բայց կարծես թե մարդուն տանում են դեպի այդ կատարելությունը, որտեղ ներդաշնակություն լինի, հոգու, մարմնի եւ այլնի, որպեսզի այդ ներքին խութերը չլինեն, հոսանքները չլինեն, բայց փաստորեն ուզիլը դնում է ինքնաբավ մարդու խնդիրը։ Հա, ինքնաբավ։ Եվ հնարավոր է համարում։ Դա ուրիշ հարց է։ Դա ընդհանրապես ամեն ինչն է անհնար, նույնիսկ մի ժամանակ նույնիսկ կոմունիզմի հաղթանակն էր համարվում հնարավոր, բայց չեղավ։ Եվ ոչ մեկի հաղթանակ, նույնիսկ այս վաշխառուական կապիտալիզմն էր մի ժամանակ հաղթանակել, այսօր չգիտեմ բանկային նույն, ասենք վաշխառուականի շարունակություն եւ այլ եւ այլ, բայց հենց մուզիլի խնդիրն էլ այն է, որ մարդիկ ընդհանրապես զանգվածները դուրս են մնում ընդհանրապես իրենց իսկ հորինաստեղծած պետական կառավարման համակարգերից, որն ի վերջո ուղվում է իր դեմ։ Միտեղ կարող է մի քիչ ավելի փափուկ ուժի կիրառման տարբերակներով, միտեղ ավելի բռի, միտեղ կրոնական գունավորմամբ եւ այլ եւ այլ, բայց ի վերջո դրանք այնպիսի մի աստիճանակարգություն են ներկայացնում, որ վերածվում են իրենք իրենց հակադրությանը։ Ցանկացած ներքևից կսած շարժում, թվում է թե ներքևից կսած շարժում, երբ որ ինչ-որ մի կետում, երբ որ ձևավորում է իրեն կարգավորող համակարգերը, խզում է առաջ գալիս վերևի ու ներքևի միջև։ Խնդիրը այդ պարապը, այդ խզումը լցնելն է, իսկ դա կարելի է կատարել միայն կրթության միջոցով եւ չնախջեր խոսում հավասարարության, հավասար բաշխում, այդպիսի բաներ չունի, այսինքն սոցիալի, մի պա հարել էր այդպիսի բաներ, այստեղ ինքը նաեւ հասկացա, որ չէ, այդպես չի, այն որ յուրականչին տալ ըստ իր հնարավորությունների, յուրականչունից պահանջելս իր ցանկությունը եւ հնարավորություն, այդպիսի գաղափարեր նույնիսկ ունեցել է ինքը, նույնիսկ Տրոցկու եւ մյուսների հետ շփումներ էլ ունեցել ժամանակ։ Բայց դա կարծես թե ճանապարհ է դեպի այդ իդեալ, այսպես մարդը։ Հա, դե հիմա այդ էությունը, մարդու էության վերախմբագրման խնդիր կա, այդ խնդիրը անընդհատ կա։ Բոլոր գրականությունների պես տեսեք, բոլորը վերցնում են ինչ-որ մի անհատական սկզբունքներ, մարդաբանական իրենց սկզբունքը, եւ վեպեր են գրում, եւ գեղագիտություն են դրանից բխեցնում, նաեւ վերջում են նաեւ փիլիսոփայական եզրահանգումների են անում։ Չէ, ինքը սկսում է փիլիսոփայական եզրահանգումներից եւ գալիս տարալուծվում է այսինքն մտավախությունների եւ մտահոգությունների դաշտում։ Հետո երբ որ եւ այդ սա ամբողջ մուզիլը, նա ավելի լինելով այսպես կոչված սինթետիկ արվեստի կրողը, նա փորձում էր այդ ամեն ինչը, ինչ որ ինչից ու բաղադրված է մարդկային կյանքը, մարդկային փոխհարաբերությունները, ազգերի իրար հետ միջև տեղի ունեցող շփումները եւ այլը, նա փորձում է այդ բոլոր հակասությունները բերել, միավորել եւ հետո այդ վերածել անհակասական միության։ Դա մոտով այսպիսի մի փորձ են ձեռնարկել ընդհանրապես դիեզերքի վերադարձին իր նախնական վիճակին, կարելի ասել, անել դրա համար մուզիլ մոտ այդ կոսմոգոնիական խնդիրները նաև շատ կարևոր են, քանի որ ինքն էլ Կանտի օրինակով, Իմանուել Կանտի օրինակով փորձում էր հասկանալ մարդկային բարոյականության ծագումնաբանությունը եւ բանը եւ փորձում էր այդ բարոյականությամբ բացատրել մարդկանց դրթիչները, շարժիչ ուժերը, մարդկանց ձգտումները, ինչ որ այս չգիտեմ, կառավարման, ղեկավարման, առաջնորդման եւ այն այդ սկզբունքները, նա գտնում էր ուրիշ հարթություն պետք է տեղափոխվեն եւ պետք է իսկապես պլատոնյան տիպի երևի թե փիլիսոփաները ի վերջո կառավարեն երկրները, որպեսզի հնարավոր լինի փոխհասկացողություն ստեղծել աշխարհով մեկ։
Եվ այսօրվա հայացքով այդ կատարյալ մարդը, բացօրին մարդն առանց հատկությունների, ժամանակակից աշխարհում ընդհանրապես չի կարող տեղավորվել, որովհետև այս բուրըն տեխնոլոգիական զարգացման մեջ, չգիտեմ, ինֆորմացիայի այս մեծ շրջանառության պայմաններում մեծ մրցակցություն է, մարդիկ պետք է առաջ գնան, վազեն, մեկը մյուսից առաջ անցնի, գրավի ինչ-որ դիրքեր։ Ճիշտ, մի կողմից այդպես է, բայց մյուս կողմից խնդիր կա, որ այդ բոլոր խժդժություններում, այսպես կոչված ներքևներում և մինչև վերևները տարածվող մի հարց կա, շատ կարևոր, որ մարդիկ ի վերջո ամեն դեպքում այդ հարաբերությունների մեջ կորցնում են իրենց դեմքը, իրենց անհատականությունը, դրա նաև մարդու ապա անհատականացման հատկութենա զրկության, այսպես մի թեորեմ էր ստեղծել, աքսիոմատիկ ճշմարտություն ավելի ճիշտ, թե թեորեմը պիտի ապացուցի, աքսիոման անապացուցելի է, կարիքը չունի, եւ նա փորձում էր այդ մարդկային, այդ մարդը չի կորչի, մարդը չի կորչում, այդ հանգամանքներն են, որ մարդուն այնքան են մանրացնում, փոքրացնում, եւ նա համարում էր մարդկային հասակությունը դարձել է մրջնանոցների նման, որտեղ բոլորը մրջունների նման իրենց կյանքով էին ապրում, իրենց թվում է, թե իրենք մեծագործություններով են զբաղված, բայց երկնքից տիեզերքից դիտված և մի քիչ նույն մարդկային մտքի սահմաններից իսկ դիտված, երբ որ նայում ես, հետևում ես մարդկության գործողություններին, տեսնում ես, թե ինչ չնչին բաների վրա ինչպիսի հզոր գաղափարախոսություններ և գաղափարախոսություններ են ծնունդ առնում և որոնք փորձում են նաև գերել հասարակության իրենց ետևից տանել։ Չէ, Մոզիլա գտնում էր, որ մարդկությունը փրկվելու շանսեր ունի, եւ դրա նա տեսնում էր դա միստիկական գիտակցության հզոր ներկայության մեջ։ Ինքն այդպեսի, ինքը ի վերջո եկավ հանգավ այդ ամեն ինչին եւ խորացավ մինչեւ տվյալ դեպքում գերմանական միջնադար, բայց ավելի հետ գնալով մինչեւ պլատոնյան ժամանակների հասարակության կազմակերպվածքի պետություն, հասարակություն եւ այդ խնդիրները փորձնա փորձեց այդ ավելի շատ հետնահանջ ապրել, բայց դա հետնահանջ չէր, երևի թե այնտեղ էր գոյութենական խնդիրները ավելի շատ այդ միստիցիզմի եւ պլատոնյան տիպի գաղափարախոսությունների մեջ փորձեց տեսնել, որովհետեւ ինքը մերժում էր եւ լինելով Յունգի աշակերտը, այլ նաև կռիվ ունենալով հատուկ Ֆրոյդի հետ այդ հոգեվերլուծական մարզում, նաև ընդունելով եւ մերժելով նիչեական գաղափարները, ինքը փորձեց դրանից ավելի վեր կանգնել, նույնիսկ ոչ միայն չարից ու բարից անդին, այլև չարի ու բարու վեճից էլ անդին ընդհանրապես դրանից բարձրանալ, եւ ինքը իր համար ստեղծեց իհարկե հասարակական օգտաշահության գաղափարներ, որոնք տարածված են այս վեպում, եւ ամեն մարդ կարող է ընթերցողը գտնի այդտեղ իր համար հոգեհարազատ բնորոշումներ, արտահայտություններ։ Ազգային ինքնության խնդիրներ, ազգերի ճակատագիր, այս հարցերին անդրադարձել է նաև վերադառնալով ասացիք, որ ինքը մեկ կայսրության օրինակ է բերում, բայց կարող ենք այստեղ Օսմանյանն էլ հասկանալ, ռուսականն էլ հասկանալ, եւ ձեր ուսումնասիրություններում դուք համատում եք այս գործը Եղիշե Չարենցի երկիր նայերի վեպի հետ, որտեղ կարծես թե էլի գտնում ենք նույն հանրույթին, նման հանրույթին, նման մարդկանց։ Ինքը շատ ուսումնասիրում է երկիր նայերին այդ ուտոպիական կականիայի, հա, երկրի հետ։ Ինքը այդպեսի մի բան կա, ինքը մի քանի զուգահեռներ ունի հայկականության խնդիրների հետ կապված, առաջիններից մեկը, որ մի քանի անգամ օգտագործում է իր օրագրություններում եւ նոթագրություններում, դա գերմանացի հայտնի պետական, այսինքն պետականության ուսմունքի հիմնադիրներից մեկի Ռիխարդ Շմիդտի մի արտահայտությունն է, որի մասին նա վերլուծություն ունի, թե ինչպես հայերի, հայ ժողովի բարձր գիտակցություն, ազգային գիտակցություն ունեցող մի ազգ ինչպիսին հայությունն է, որ ապրում էր Օսմանյան կայսրության մեջ, նան չհաջողվեց պետականություն կազմավորել եւ չի կարող իբրև թե պետականություն կազմավորվել, որովհետեւ արտաքին միասնական քաղաքականության պակաս կա նրանց գործողություններին, ավելի շատ բոլորը մասնատված են բակային շահեր, անձնական շահեր, անձնավորված շահեր, այդպես է, հա, եւ Մոզելը դա որպես օրինակ է ամեն անգամ բերում, որ թե ինչպես հայերի այդ միասնական հզոր շարժումը ինքնուրույնանալու, ինքնիշխան դառնալու եւ պետականություն կազմավորելու վերջը ձախողվեց կամ ձախողվելու է, որտեղ 1901 թվին էր Շմիդտը գրել այդ մասին, հա, բայց քանի որ արտաքին կյանքի միասնականություն չկա, այսինքն ընդհանուր նպատակների միասնականություն չկա, դա այն ինչ որ նկատել են գերմանացիները, եւ Մոզելը նաեւ
Չարենցի հետ կապված, այո, այդ ժամանակներին բոլորը իրենց երկիրներն էին փորձում ստեղծել, այսինքն իրենց միֆական երկրները, Մուզիլը ստեղծեց Կականիայի կայսրական եւ թագավորական ավստրիական հունգարական միապետության հապավումն է դա, այսինքն այնպես գոյություն չունեցող մի երկիր, որը պահվում էր դեռևս ինչ որ հրաշքիով, ինչ որ հրաշքի ուժով պահվում էր, բայց որի մեջ ապրող ժողովուրդները վաղուց արդեն ինքնորոշվել էին երևի, թե ամենքի իր պետական շահին էր, իր ազգային շահն էր տպնդում։ Նույնը Չարենցի հետ առնչությունը երկիրնայերի հետ անմիջական է, նախ երկու վեպերն էլ գրվել, սկսել են գրվել նույն թվականին, 21 թվականի վերջերից, որ սկսել են շահադրվել, բայց իհարկե տիպաբանորեն դրանք տարբեր ստեղծագործություններ են, բայց կան թեմաների մի խումբ, որը եւ նաեւ դիտարկման մի անկյուն, որը նույնացնում է այդ երկու ստեղծագործությունները, եւ այդ երկու ստեղծագործությունը այն առումը, որ թե ինչպես այդ հենց այն ինչ որ մարդկանց ուղեղներում ծնվում է մի գաղափար ազգը կամ պետությունը հզորացնելու, բայց դա ի վերջո աշխատում է ընդդեմ այն գաղափարի, ինչի համար իբրև թե նրանք պայքարում են, որովհետև հաշվանքի համակարգերը ի սկզբանե սխալ են ընտրված, եւ այնտեղ կան կերպարներ, եւ Մուզիլի վեպում Վալտեր Ռաթենաուն է, Չարենցի մոտ ասենք Մազուտի Համոն, եւ այլ, որոնք պատմական կերպարներ են, հավաքական կերպարներ են իհարկե, բայց նրանց գործողություններն է ազգափրկիչ գաղափարները եւ չգիտեմ ինչերը, որոնք ընդամենը այդ ամենը եւ ուզենալով, ցանկություն ունենալով օգտակար բան կանդրադարձ լինում ինձ ազգի համար, բայց ի վերջո այդ ծառայեցնում են իրենց անձնական անհատական նպատակին, նույնիսկ կարելի ասել կուսակցական նպատակներին։ Այս ընդհանրությունները կան երկիրնայերի հետ տիպաբանա, մի երկիրնայերին պարզապես կարելի է Մուզիլի այս վեպի ինչ-որ մի փոքր հատվածում տեղավորել, չեմ թերագնահատում, նա պարզապես, քանի որ Մուզիլը շատ բազմաժանր է, բազմ ուղղություններից է դիտված, Չարենցը մի քիչ ավելի ուրիշ ուղղությունից է դիտել այդ ամեն ինչը, եւ բայց ես ինքս էլ համարում եմ Չարենցի վեպն եվրոպական մոդեռնիստական վեպի գագաթներից մեկն է, եւ նույնիսկ ասեմ նախապատրաստողներից մեկն է, եթե Չարենցը իհարկե ժամանակին թարգմանված լիներ, նա ինքն էլ բավականին ընկալելի կլիներ եվրոպական վեպի համապատկերում իր հայկականությամբ հանդերձ։ Ահա, եւ եթե համապատկերին անդրադառնանք, Մուզիլի վեպը ինչ տեղ է գրավում այդտեղ, այսինքն այս բոլորը նույն ժամանակի, նույն մտահոգությունների, խորհրդածությունների ծնունդ էին։ Մուզիլի վեպը ամենամոտ դրանք բոլորը եվրոպական մոդեռնիզմ նախապատրաստող վեպեր էին, այն ինչ որ մենք նկատի ունենք Ջոյսին, մենք նկատի ունենք, չգիտեմ, Հերման Բրոխին, որ ցավոք հայերեն չունենք թարգմանությունը, նման կարգի հեղինակների շարքում Մուզիլը ինքնուրույն տեղ ունի, որովհետև Մուզիլի վեպը ավելի հանրագիտարանային գիտելիք է, նա միայն գիտելիք չէ, նա գիտելիք է գործողության մեջ, Մուզիլը իսկապես այսօրվա գրականագիտության, փիլիսոփայության մեջ Մուզիլը ոչ միայն համարվում է որպես մոդեռնիզմի նախապատրաստվող, այլև նա շատ գաղափարներ նաև հանցել են այսպես կոչված պոստմոդեռնիստական գրականությանը, եւ այդ առումով ինքը մի քանի նույնիսկ առաջ է Ջեյմս Ջոյսից իր գաղափարների առումով։ Խնդիրն այն է, որ Մուզիլը կարողացավ դասական վեպի ձևի մեջ արտահայտել արդիական մոդեռնիստական գրականության, մարդում գրականության, փիլիսոփայության, մտքի, հույզի արժեքների վերատեսության ենթարկելու նորօրյա, այսպես մարդկանց պահորած մարմաջը այդ 20-րդ դարասկզբին, որը իհարկե գալիս էր ժամանակի իրացիոնալիստական ուսմունքների, ժամանակին այդ ուսմունքների հզորացման տենդենսից, ինքն էլ միանում է այդ տենդենսներին, բայց ինքը, քանի որ ինքը իսկապես գիտնական էր, իսկապես բնագետ էր եւ նաեւ մաթեմատիկոս էր, իր մտքի կոնտրոլը իր մոտ շատ ուժեղ էր, ինչպես Չարենցն է միշտ ասում, մտքի կոնտրոլ չէ, Չարենցն է միշտ բանը ասում, որ պետք է վերահսկողություն, այդ մտքի կոնտրոլը իր մեջ շատ հստակ է եւ շատ հզոր է դրված, ի տարբերություն ուրիշ շատ գրողների։ Մուզիլը, ես կարծում եմ, որ այս կապող օղակն է մինչև իր ինքը եղած գրականության եւ այս նոր գրականության, որ ստեղծվել է եւ ստեղծվում է եւ շարունակվում է, որովհետեւ ցանկացած ուղղության գրականության մեջ ընդհանրապես մտքի այսօրվա սոցիոլոգիա կլինի, փիլիսոփայական ուսմունքներ կլինի, Մուզիլն իր տեղը ունի եւ ռահվիրաներից մեկն է։
Այո։ Եվ Մուզիլի այս վեպի եւ մյուս ստեղծագործությունների թարգմանությունը, մեր թարգմանությունները, մեր գրականությունը արդի ինչ կարող են տալ մասնավորապես արցակին, մենք այդ տեսակ խորհրդածությունների կարիք ունենք մեր իրականությունը իմաստավորելու։ Ունենք։ Մենք ունենք, հա, հայ գրականությունը մի քիչ չի առնչվի այդ գրականության հետ, այդ տեսակի գրականության հետ։ Եվ հիմա մենք դժվար ենք նույնիսկ ասենք, թե ասենք այլ մոդեռնիստներ, որ ավելի շատ տարածված են, ինչպես Ջոյսի, Ուլիսեսը եւ այլ եւ այլ, այսինքն դրանք ինչ-որ բան տալիս է եղավ իրականում։ Տարածությունը եղավ, բայց ավելի շատ էքզիստենցիալ գրականություններ, լատին ամերիկյան։ Բայց որ մենք նայում ենք Մուզիլյան տիպի գրականություն, շատ բաներ կա Մուզիլյան տիպի իդեան արևմտահայ գրականության մեջ եւ ավելի շատ կան, նույն Ինտրայի մոտ, նույն Եղիա Տեմիրճի Պաշյանի մոտ, այդ կարգի գրողների մոտ շատ ակնհայտ է, այդ իրացիոնալիզմը, ինչ որ նրանց մոտ հայտ է, տրանսցենդենտալ, այսպես գաղափարների մուտքը, առօրյա կենցաղային թեմաների եւ այլի մեջ, եւ մարդու էության, ավելի շատ արևմտահայ գրականության մեջ զարգացած զարմանալիորեն, որովհետեւ նրանք այդ կարգի գրականության, այդ միստիկ թևին ավելի շատ ֆրանսերենի միջոցով էին առնչակցում, եւ զարմանալի է, որ մեր արևելահայ գրականությունը, որ ռուսերենի միջոցով էր երևի առնչակցում այդ բանին եւ ավելի մոտ էր կան, դրանց մոտ ավելի քիչ եղավ, երևի բացառություններից մեկը Չարենսներ, որ կարողացավ ընկալել այդ նոր ալիքները եւ բանը։ Մուզիլի գրականությունը կարելի է տալ կենսաճանաչողության համար, միայն անհատական ապրումը չի կարևոր, նաև մի քիչ գիտելիք է պետք, այդ գիտելիքը պետք է սնվի, ինչ որ Չարենսները ասում, հողից ու ջրից, ինքն այդ նույն գաղափարները կան այնտեղ մի քիչ ավելի վերացարկված ձևերով, եւ նա եւ մեր գրականությունը ակունք, մեր գրականության համար գիտելիքի գրելու տեխնիկայի ակունք կարող է նաև լինել Մուզիլի այս ստեղծագործությունը։ Հայ ընթերցողը կարող է հաղթահարել այս գրքերը եւ այս խորհրդածությունները ի վերջո ինչ որ ճանապարհ կտանեն մարդուն, թե կլուծվի այս առելի իմացության մեջ։ Չէ, հայ ընթերցողը շատ բաներ է հաղթահարել, լեզվական առումով կարծում եմ, որ ընդհանրապես խնդիր չկա, կան որոշակի տերմիններ, բաներ, որոնք, քանի որ նա ստեղծագործում է լեզվի սահմանային վիճակների վրա, բառեր կան, որոնք, այսինքն, տեղադրությունը թա դա գիտական եզր է, թե կենցաղային բառապաշային է վերադառնում, այդ սահմանային իրավիճակները միշտ կա Մուզիլի մեջ, բայց դա է հենց մոդեռնիզմի էությունը, երբ որ փորձում ես ճշտել այդ տերմինը ինչքանով է տերմին եւ այն առօրյա խոսակցական բառը ինչքանով տերմին չի, ինքը փորձում է այդ տեղերը երբեմն փոխել, որպեսզի հասկաս, այսինքն տիրապետող ընկալումը ցանկացած գաղափարի գիտելիքի հասկացության տեղ բարձրացնել, դարձնել բերել դրան հասկացության աշճանը, եւ շատ հասկացություններ, որոնք արժե զրկված են իջեցնել եւ պատահական բարերի բառապաշարի մեջ այսպես տարալուծել։ Այո, հա։ Մուզիլի ուսումնասիրություն եւ թարգմանությունները կշարունակեք, որովհետեւ տեսնում ենք, որ վիպակները, պատմվածքները, հրապարակախոսություն, օրագրային գրառումներ եւ այլն, եւ այս կոթողային գործը արդեն թարգմանված կա, նաեւ ձեր ուսումնասիրությունը, Ռոբերտ Մուզիլի գրական փիլիսոփայական հայեցակարգը, բայց շարունակություն կունենա, դեռ ինչ-որ բաներ մնացել են, որ ցանկանում եք թարգմանել։ Հա, թարգմանություններ շատ ունեմ պլանավորած, պատրաստ ունեմ նույնիսկ մի երկու դրամա Մուզիլից, դա երազողները հայտնի դրաման, մի քիչ շատ ծավալուն դրամա է, բայց հզոր գործ է, որը համարվում է նաև Մուզիլի այս բազմահատոր, կարելի ասել, մարդն առանց հատկությունների վեպի դրամատիկական կրկնօրինակը։ Օրագրերը անպայման թարգմանվելու են, մի մասը թե փոքր մաս թարգմանված է, բայց շատ խորը գիտելիքի աղբյուր է նաև Մուզիլի օրագրերը։ Իսով չափ հաղթահարել եմ նաև երկրորդ գիրքը Ռոբերտ Մուզիլի վերաբերյալ, Մուզիլը եւ վեպի պատմությունը ընդհանրապես, այդ վեպի մոդեռնիստական վեպը երևի, հա, մոդեռնիստական վեպը, բայց ընդհանրապես վեպ երևույթը, ընդհանրապես որպես գիտելիքի շտեմարան, եւ վեպը ոչ միայն որպես ժանր գրական, այլև մտածողության ձև, նաև ճանաչողության ձև։ Հիմա այդ աշխատությունը ավելի շատ նվիրված է Մուզիլի, միայն Մուզիլի չէ, ընդհանրապես եվրոպական վեպի պատմությանը, որի մեջ ներառված է եւ բնականաբար ավելի լայն շերտով հայկական հայ վեպի պատմությունը, պատմավիպասանությունից սկսած, մինչեւ մեր յետաժանրը, հա, Աբովյանից մինչեւ մեր օրեր։ Հա։ Հա, եւ նաև Մուզիլի համար այդ նաև ընդհանրապես, քանի որ պատմավիպասանությունը մեր մոտ շատ զարգացած է, նաև պատմության փիլիսոփայության խնդիրներ կան,
որոնք մեր մոտ երբեք չի է քննվել պես կորությամբ, ինչը Mozilla-ը կատարել է այս գործի մեջ, նաև ամբողջ պատմության փիլիսոփայության մի շերտն այս վեպի ընդհանրապես ընկալումները, եւ ոչ միայն իր ընկալումները, այլև թե ինչպես են ուրիշները ընկալում։ Այդ առումով մեր գրականությունը հարստացնող երևույթ է, ոչ միայն բուն է ստեղծագործությունը, այլ Mozilla-ի մոտ կան մանր մտքեր, կան գաղափարներ, որոնք հետո զարգացումներ, որոնց հիմքի վրա կարելի է վերակերտել ընդհանրապես հայկականության, հայկական մտքի, հայկական իմացականության, հայ, չգիտեմ, աշխարհաճանաչողության եւ դասակարգել, թե մենք որ տեսակի մեջ ենք մտնում ընդհանրապես, մենք որպես անհատ հայերս եւ որպես ժողովուրդ, ազգ։ Շնորհակալություն, ցավոք մեր ժամանակը սպառվեց, խոսելու անսպառ նյութ կա իհարկե, բայց կարծում եմ ապագայում առիթներ կլինեն այս խնդիրներին անդրադառնալու։ Լիհայտ եմ, որ մեր ընթերցողները կկարդան եւ իսկապես այդ ազդեցությունը մեր գիտակցության մեջ կկատարվի, մենք կվերանայենք, վերաիմաստավորենք շատ հասկացություններ մարդու հետ կապված, ազգի հետ, պետության, հասարակության կառուցվածքի եւ այլնի հետ կապված։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Գրող բանաստեղ թարգմանիչ գրականագետ Աշոտ Ալեքսանյանի հետ զրուցում էինք 20-րդ դարի ավստրիական գրականության ամենանշանավոր դեմքերից մեկի Ռոբերտ Մուզիլի ստեղծագործության նշանակության, ավդիականության, հայերեն թարգմանությունների եւ նաեւ այդ ամենի հայ իրականության, հայ գրականության վրա ազդեցության մասին։ Տեսություն։